Վանաձորի ավականին գումարել էր արտահերտ նիստ ավականու բոլոր խմբակցությունների ընդհանուր թվով 22 անդամներով և 11 օրակարգային հարցերով։ Օրակարգը դրվեց քվեարկության։ ԲՀԿ խմբակցության ղեկավար Հրաչիկ Ղամբարյանն առաջարկեց օրակարգից անել բյուջեում նախատեսվող փոփոխությունների մասին հարցերը, ելնելով դրանց մանրամասն նկարագրի բացակայությունից։ Որովհետև հիմնավորումները շատ անհիմն, չհամոզող բոլորը բերված հիմնավորումները ոչ մեկը համոզի չի, դա օրակարգի հետ կապ չունի, դուք կարող օրակարգը քվեարկեք, այդ հարցը չքվեարկեք, որովհետև դա ձեր սուբյեկտիվ անձնական կարծիք է։ Ես առաջարկում եմ։ Չէ, դուք առաջարկում եք օրակարգից անել, այդ հիմնավորումները ներկայացնել, նոր մտցնել արդեն քննարկման։ Համոզեք մեզ, որ այդքան փողապետ համաձայնվենք։ Սրան հաջորդեց Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցության անդամ Արմեն Եղիազարյանի քաղաքական հայտարարությունը։ Սպասում որ 1-2 հարց կլինի, տեսավ անհանգստանալ եկան, որ մոտ 11 հարց կա ներառական, որ գիտեմ արտահայտը սովորաբար մենակ կոնկրետ հարցերի վերաբերյալ։ Երկրորդը, ես առաջարկում եմ, որ այստեղ բազմաթիվ հարցեր չեն մտել հանձնաժողովային և եզրակացություն չկան հանձնաժողովների, մանկապարտեզների և այլն։ Ես առաջարկում եմ այն հարցերը, որոնք հանձնաժողով չեն անցել, օրակարգից հանենք։ Ով ինքն ես գրավոր առաջարկություն եմ արել մարդիկ ընդգրկել։ Դուք գրավոր առաջարկություն արել եք ջրշել եք։ Ես եմ ստեղ առաջարկությունն, ինչ տնօր։ Տիկին Ղուկասյան, ստեղ ուրեմն դիալոգ է, բայց մեկ վերացի, մանկապարտեզի տնօրեններից էլի կան, դրանք էլ կմտնեն հետագա նիստերի օրակարգ, այնպես չի որ հատուկ կարգավիճակ են տվել են մանկապարտեզներին։ Ես եմ հանձնաժողով չի ելել, ես հանձնաժողովից եմ վերաբերում, ես չեմ Ովքեր են կողմ օրակարգը հետևյալ մեջ տված նախագծով առաջ հաստատել կողմ դեմ ձեռնպահ Արմեն Եղիազարյանը լքեց նիստերի դահլիճը, նրան հետևեցին նաև թիմակիցները։ Նիստը շարունակվեց 17 անդամներով։ Օրակարգը հաստատվեց և բոլոր հարցերն արժանացան միաձայն քվեարկության։ Ավականին միաձայն հաստատեց օրակարգի թիվ 2 հարցը, Վանաձորի Նժդեհի թիվ 2 գիծ 42 հասցեում գտնվող Վանաձորի բժշկական կենտրոնի հողամասը նվիրատվության պայմանագրով Հայաստանի Հանրապետությանը փոխանցելու և կենտրոնի հետագա շահագործումը իրականացնելու վերաբերյալ։ Քննարկման առաջ կդարձան հատկապես ավականու 2017-ի դեկտեմբերի 20-ի թիվ 109 նորոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին օրակարգային 3 հարցերը։ Թիվ 4 հարցով առաջարկվում էր բյուջեի ֆոնդային մասից 4.240.000 դրամով իրականացնել նստարանների պահպանման, հետիոտնային կամրջի նորոգման և անձրևաջրատար համակարգի շրջակայքը ցանկապատելու աշխատանքներ։ Մենք պետք է մեր մոդելը ճիշտ ընտրենք, որ նախ դրա տեղը 60-ի տեղը 260 լիտր, հետո պահպանումը շատ հեշտել է ու որակը բարձրացնել։ Այնտեղ ընդհանրապես մի հատ գործողություն կա, որ այդ նստարանների մեջտեղի հատվածը երկաթադրվեն, ու այդ նստանի կյանքը կրկնակի եռակի շատ երկար է։ 3-4-5 տարի մեկներս ոչ մայիսից չի մնալ։ Թաղամաս կա, մի կետը 5-6 նստարանա դրած, ամբողջ մեծ թաղամասներ կա, ոչ մի նստարան չկա դրած։ Այդ մի քիչ պետք է հավասարություն տարբերելու շատ կոնկրետ է, որ բոլոր թաղամասներն ու նստարանները դրվի, եւ այնպես նստարան դրվի, որ ոչ թե թանգանություն իր այլ միջին գլիրի, բայց ավելի շատ դիմացումների որակ։ Թիվ 5 հարցով դարձյալ փոփոխություն այս անգամ բյուջեի վարչական մասում։ Պաուստային ֆոնդից 3.500.000 դրամ մենք հանում ենք և տալիս ենք աջակցություն համատեղություններ տողի։ Բարգավաճ Հայաստանից Մարիամ Ապերյանը հետաքրքրվում է, ինչ սկզբունքով են ընտրվելու համատեղությունները, հրատապության և համաֆինանսավորման, Ասլանյանի արձագանքն է։ Զեկուցվում է բյուջեի վարչական մասում ևս մի փոփոխության մասին 6 միլիոն դրամի չափով հետևյալ ուղղություններով։ Փողոցների ապահովի դեպքեր միշտ վաճառելու համար 2 միլիոն դրամ և երրորդը աջակցություն երիտասարդական ծրագրերին 3 միլիոն դրամ։ Հարցի կապակցությամբ չի ուշանում հանրապետական խմբակցության անդամ Գայանե Քալանթարյանի արձագանքը, որին միանում է նաև Մամիկոն Ասլանյանը։ Հիմա փոքր ափսոսում են, որ շահագրգիռ անձիկ այստեղ չեն, ափսոսանքը
վերաբերում է դրան, որտեղ մեր հանձնարարողը շատ լրջորեն վերաբերվում է խնդրին եւ տվեց Տիկին Կալանտարյան, մեր Ղարաբաղը փորձ ունի, հետևաբար ոչ մի զարմանալու խնդիր չկա, երբ որ խոսքը վերաբերվել է քաղաքի զարգացման ծրագրերին, երբ որ վերաբերում է որոշակի առաջընթացին, բժշկական կենտրոնի կառուցմանը, երբ որ քաղաքում մի նոր փոփոխություն պիտի լինի կամ կառավարությունը նոր փոփոխություն պիտի արձանագրի Վանաձորի համար, մեր որոշ գործընկերներ իրենց պարտք են համարում այս կամ այն պատրվակով դրան չմասնակցելու, հետևաբար նորմալ վերաբերվեք, այս համար դա սովորական է։ Օրակարգային հաջորդ հարցերով հաստատվեցին թիվ 15 և 35 մանկապարտեզներում նոր խմբեր բացելու մասին որոշման նախագծերը, ընդ որում թիվ 35-ում 1 դայակի և 1 դասյարակի հաստիկների ավելացումով։ Ավականին միաձայներ նաև հետախույզ կապիտան Գոր Ֆրունզիկի Խուդինյանին նվիրված հուշատախտակի տեղադրման հարցի շուրջ։ Նիստի ավարտին զրուցեցինք համայնքի ղեկավարի հետ փողոցների ասֆալտապատման և Հայաստանի Հանրապետական կուսակցությունից դուրս գալու հավանականության մասին, ելնելով վերջին շրջանում կուսակցության անդամների կողմից կուսակցությունն ակտիվորեն լքելու միտումներից։ Հետ կապված նորոգման տեսանյութ հրապարակեցիք եւ ներքևում կոմենտների տեսքով մարդիկ տարբեր փողոցների անուններ տվեցին, նախ հետաքրքիր է, ընդ որում նաեւ մեղադրելով քաղաքի ներկայավիճակում նախորդ իշխանություններին։ Հետաքրքիր է ձեր կարծիքը, դուք եք կարծում, որ նախորդները Ոչ, ես կարծում եմ, որ այս բանը ստանձնել է պատասխանատվությունը, ինքը պիտի ամբողջ ծավալով պատասխան տա բոլոր բնակիչների խնդիրներին։ Հա, իհարկե խնդիրները հնուց են գալիս, կան 30-40 եւ ավելի տարիների խնդիրներ, բայց այսօրվա իշխանությունը, որը ստանձնել է քաղաքի ղեկավարությունը, ինքը պիտի կարողանա հստակ բոլորի պատասխանել ու մեղավորներ փնտրելու ճանապարհով չի, որ հարցերի լուծումները պիտի գտնենք, այլ միջոցներ հայթայթելու եւ այդ ուղղությամբ աշխատանքներ տանելու։ Բնական է, քաղաքը մեծ է, մեր բնակիչների պահանջները շատ են, ասենք եթե մենք այս տարի բյուջեով կարողանում ենք 10-12 փողոց նորոգենք, բայց ունենք ենթադրենք 200 փողոց, որոնք նույնպես նորոգման կարիք ունեն ու քաղաքացիների մոտ հաճախ նաև այդ դժգոհություն, սուբյեկտիվ դժգոհություններ են արտահայտվում, ինչու ոչ մերը, ինչու ոչ մեր բակը, ինչու ոչ, այստեղ դա բնական եմ համարում, բայց նաև պիտի հաշվի առնենք, որ բյուջեի միջոցները եթե լինեին այնքան, որ մենք կարողանայինք ամբողջ քաղաքը սկսեինք հիմնանորոգման ենթարկել, հաստատ կանեինք ու որևէ մեկը չէր թողնի, որ իր նկատմամբ այդ ուղղությամբ բողոքներ առաջանար։ Պարոն Ասլանյան, բայց այդտեղ նաև փողոցների անուններ գրվեցին այդ կոմենտներում, որոնց խնդիրների մասին նախկինում էլ խոստումներ եղել էր, մասնավորապես Լանջային փողոցից էին շատ կոմենտները։ Դե տեսեք, եւ Լանջային, եւ այսօր ես աստիճանավանդակով բարձրանում էի Մարգարյան փողոցի, այնտեղ էլի Քիմշեն թաղամասի, տարբեր Խնձորուտ առաջի փողոցի այն անգամ ռեպորտաժ էի կարծեմ պատրաստել, կան խնդիրներ, օրինակ ես մի քանի անգամ խոստում էի տվել Սասունցիների փողոցը, հիմա իմ խոստումը կատարում եմ, որ Սասունցիների փողոցը նորոգվի, որովհետև շատ մեծ իրոք խնդիր կար, նաև այնտեղ եկեղեցի բարձրանում, մի քիչ տուրիստական նաև բաղադրիչ, հետևաբար այսօր նաև փողոցների նորոգումը պիտի ինքնանպատակ չլինի, որովհետև բյուջեի միջոցները այնքան չեն, որ ամբողջ ծավալով փակենք մենք։ Լազյան փողոցի ու Մոսկովյան փողոցի նորոգումները հիմնականում կապված են նրա հետ, որ կենտրոնական հատվածը երբ որ ծանրաբեռնում է կամ Տիգրան մեծը փակվում է ինչ-ինչ միջոցառումների համար, այդ տարանցիկ փողոցները անմխիթար եթե լինեն մեծ դժգոհություններ, հետևաբար Լազյան փողոցը ու Մոսկովյան փողոցը այդ կարողանում են այդ խնդիրը լուծել։ Ծայրամասերում, բազում թաղամասում հիմա Չերկասի փողոցի հիմնանորոգումը կլինի ու համոզված եմ տնտեսված միջոցներ կունենանք մրցույթներից, որպես կանոն ունենում են Գրիբայեդովի փողոցը կնորոգվի, Տարոն 4 թաղամասում Մանկատանն այդ Փարաջանովի փողոցը վերածնունդ Տարոն 2 վերածնունդ փողոցը եւ բնակիչների մոտ միշտ ահազանգեր կային այն Մալացիա փողոցի վերաբերյալ, որ այդ Կարմիր խաչի մոտ էր, այսինքն ըստ նաեւ մի քիչ պիտի տրամաբանությունը հասկանալ նոր այդ սուղ միջոցները բաշխել։ Այս օրերին հայ հանրապետական կուսակցությունները շատ են խոսում մասնավորապես, որ
տարբեր անդամներ կուսակցության լքում են կուսակցությունը, հենց թեկուզ առաջնորդի հետ կապված, նրա եղբոր հետ կապված այլ բացահայտումներ են։ Ես ճիշտ ասած, ես նման հարցերում դիրքորոշում այս բան չեմ արտահայտում, որովհետև ես որ օրը որ ոտք եմ դրել քաղաքապետարանի ներսում կուսակցական գործունեությամբ չեմ զբաղվում, այլ տնտեսական եւ ես այս բանին իմ դիրքորոշումը չեմ փոխել, որովհետև ես դրանով զբաղված չեմ այս բանին ու չեմ մտածել նույնիսկ այդ ուղղությամբ։ Այս բանին կարծում եմ քաղաքը շատ ավելի կարևոր խնդիրներ ունի, քան Մամիկոնի, Պողոսի, Պետրոսի կուսակցականության հարցը։ Եթե հաջորդ ընտրություններ դարձյալ առաջադրվեք, էլի հանրապետականով կառաջադրվեք։ Ճիշտ ասած, ես այս բանին չեմ կարող կանխագուշակություններով զբաղվել։ Եթե առաջադրվեմ, կորոշենք որ պահով, ինչ ձևաչափով, կուսակցությունով թե առանց կուսակցության, չեմ կարծում թե որևէ մարդ կուսակցական դառնալով ինձ համար ինչ որ նոր աստիճան է դրական ավելացնում, կարծում եմ որ քաղաքապետը կոնկրետ պիտի լինի ապակուսակցական մարդ։ Ես այդպես եմ կարծում, ավականին կարող լինի կուսակցական, բայց քաղաքապետը պիտի կաշկանդված չլինի իր գործունեությունը իրականացնելուց, պիտի լինի ավելի շատ անկախ մարդ։ Բազմաթիվ հանրապետականների եւ ընդհանրապես հանրապետական իշխանության ժամանակ տեղի ունեցած չարաշահումների, խախտումների Չարաշահումների մասին ընդհանրապես ես իմ գործունեության մեջ 2016 թվականից սկսած ինձ համար կապ չունի։ Չգիտեմ, սև, սպիտակ եւ այլ գույներ կամ կուսակցությունների կամ չգիտեմ ինչ կատեգորիայի խավերի մարդիկ, մարդը, որը որ թույլ է տվել չարաշահում, օրինախախտում, չգիտեմ, հանցագործություն է կատարել անկախ դեմքից, դիրքից, պաշտոնից, իր, չգիտեմ, հասարակությունում զբաղեցած տեղից մարդը, ես իրավաբաններով գիտեմ, մարդը, յուրաքանչյուր մարդ իր բոլոր գործողությունների համար մի օր պատասխան է տալու։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Հրաչիկ Ղամբարյանը, ով նիստի վերջում դարձյալ հիշեցում արեց Մամիկոն Ասլանյանին Էլցանցի կողմից անհարկի անջատումների եւ դրանց վատ հետևանքների մասին, կարծում է, որ համայնքի ղեկավարը պարտավոր է համարժեք քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ։ Ես գտնում եմ, որ քաղաքային իշխանությունը պետք է մարդու խնդիրը ինքը լուծի։ Ինքը պարոն Ասլանյանը որ ասում է միջնորդ, իրոք ինքը միջնորդ է։ Շատ էլ այդ ծառայությունը անձամբ քաղաքապետարանը չի սպասարկում։ Բայց չէ որ դա քաղաքացու խնդիրն է, էլեկտրոէներգիան, գազն, ջուրն եւ ինքը պարտավոր է, եթե այն խնդիրը որ քաղաքացու մոտ առաջացել, ինքը պարտավոր է դա լուծում տա ինչ որ մի ձևով։ Իսկ թե ինչու է ավականու կազմում Այծեմ Նիկոհանյանին փոխարինում Մարիամ Ապերյանը, ԲՀԿ խմբակցության ղեկավարի արձագանքն այսպիսին էր. Որ մենք ամուսիններով չլինենք ավականու անդամ։ Զրուցեցինք նաև դահլիճը լքած Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցության անդամների հետ։ Արմեն Եղիազարյանի կարծիքով կուսակցության համար օրակարգային է մնում Մամիկոն Ասլանյանի հրաժարականը։ Միանշանակ դա մեր օրակարգում է Վանաձորի գործող քաղաքապետի հրաժարականի հարցը, սակայն մենք այս բանին մի փոքր խնդիր ենք տեսնում եւ չենք հասկանում օրինաց երկրի եւ դաշնակցության մոտեցումը, քանի որ այս բանին իրենք տեղական մակարդակում կոալիցիա են եւ կոնկրետ ուղիղ տեքստով կարող ենք ասել, որ վստահություն չունենք այդ երկու ուժերի վրա, որ միգուցե նորից իրանք չեն միանա հանրապետականին։ Խմբակցության քարտուղար Անահիտ Կարապետյանն էլ կիսվեց խմբակցություն ստացված դիմումների մասին իրազեկումներով, ինչի մասին պատրաստվում էր բարձրաձայնել նիստին, անդրադառնալով աղբահանության, համայնքապատկան հիմնարկների աշխատավարձերի մշտական ուշացումների եւ շատ այլ թեմաների մասին։ Ավականու այսօրվա նիստին ստեղծված իրավիճակը կարծում եմ այս ամբողջ բորբոքման պատճառն էր, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Վանաձորում գլոբալ առումով իրողությունը չի փոխվում եւ որքան էլ հանրապետությունում բոլորը կարծում են, որ իրավիճակը է փոխվել, այդպես էլ հեղափոխությունը Վանաձոր չի հասնում։ Գուցե մի փոքր կոպիտ է հնչում, բայց մենք տեսնում ենք անտեր քաղաք, որտեղ աղբահանության հարցով չի զբաղվում։ Այսօրվա օրակարգային հարցերից զատ ես ուզում եի նաեւ անդրադառնալ մի քանի այլ հարցերի, որոնցից մեկը Շարլ Անձնավուրի անվան մշակույթի պալատի տանիքի վերանորոգման եւ ջրուցման հարցն էր, որը կարծում եմ այս պահին մի տեսակ օդում կախված վիճակում է, բայց եթե դուք ինքներդ գնացեք, կտեսնեք, որ շենքը կարելի է ասել փլուզման եզրին է, թե տանիքն է վնասված, թե արդեն շենքի ներսում ամբողջ հատակն է վնասված, ամեն օր մի սենյակում մի փլուզում է տեղի ունենում, ինչի մասին եթե չբարձրաձայնենք այս հարցը, այդպես էլ օդում կախված կմնա եւ հարցը լուծում չի ստանա։ Հաջորդ հարցը, որին ուզում էինք անդրադառնալ, դա մեր ահազանգի հետքերով Սուխումի 1 հասցեում անձրևաջրատարի կառուցման խնդիրն է։ Բնակիչներն ասացին, որ քանի անգամ դիմել են թե համայնքապետարան, դիմել են թե ավականուն եւ հարցը այդպես էլ լուծում չի գտել, քանի անգամ նաեւ լրատվամիջոցներն են անդրադարձել այդ
այդ խնդրին, այնտեղ կա անձրևաջրատար կառուցելու խնդիր։ Ամեն անձրևից հետո ողջ այդ թաղամասի անձրևաջրերը հոսում են իրենց ավտոտնակների ներքևի հատվածով ու պատը փլուզվում է։ Նաև ասացին, որ վերջերս պատի 3 շարքով քարերից 4-րդը ամբողջությամբ փլուզվել է մեքենայի վրա, հետո եկել են եւ պատի վերևի հատվածի քարերն են հեռացրել, իբրև բարեկարգել են։ Բայց խնդիրը առկա է եւ կարծում եմ նաեւ պետք է բնակիչների ահազանգի հետքերով գնալ ու կոմունալ բաժինը նաեւ պարտավոր է զբաղվել այդ խնդրով, հետագա ավելի վատ հանգուցալուծումից խուսափելու համար։ Մեր խմբակցությունը պարզապես հոգնել է անդրադառնալ արդեն աշխատավարձերի ուշացման խնդրին, այժմ էլ ՀՕԱԿ-ների աշխատակիցները ամենօրյա ռեժիմով զանգում են, բողոքում են, խնդրում են մեզ անդրադառնալ այդ հարցին լուծում տալ, որովհետև եթե նախկինում առնվազն 1 ամիս ուշացումով աշխատավարձներ փոխանցվում, այժմ նաև որոշ ՀՕԱԿ-ներ գտնվում են արձակուրդային վիճակում եւ մենք գիտենք օրենքը ասում է, որ եթե աշխատավարձը կարող է փոխանցվել մինչեւ հաջորդ ամսվա ամսի 15-ը, ապա արձակուրդային վճարների հետ կապված դա կարող է լինել մինչեւ հաջորդ ամսվա ամսի 4-ը։ Եվ հիմնարկներ կան, ովքեր որ արդեն գտնվելով արձակուրդում աշխատակիցները դեռևս աշխատավարձերը չեն ստացել։ Այսօրվա ավականո օրակարգային հարցում նաև առկա էր մի կետ, որտեղ որ նախատեսվում էր համատիրություններին հատկացվող գումարները շատացնել, բայց ոչ մի հստակեցում չկար, որ համատիրություններն են դրանք, ում են պատրաստվում օգտակար լինել, որ շենքի տանիքներն են պատրաստվում վերանորոգել, որ նկուղները, որովհետև մենք ունենք բազմաթիվ ահազանգեր եւ դրա մասին նաև տեղյակ ենք պահել համայնքապետարանին, որտեղ որ շենքերի նկուղները պարզապես ջրի մեջ կորում են, բնակիչները շատ վատ վիճակում են եւ անդադար բողոքելով չեն կարողանում խնդրի լուծումը ստիպել, որպեսզի կայանա։ Ու կարծում եմ դա նաև որոշակի հստակեցման կարիք ուներ, որովհետև համատիրությունները, ես չեմ վախենա ասել, որ մատնված են անգործության։ Եթե մեր քաղաքի տասնյակ համատիրություններ գոյություն ունեն, ապա աշխատում են ընդհանրապես մատերի վրա հաշված մի քանիսը, որից որ բնակիչները գոհ են։ Եվ մյուս համատիրությունները պարզապես անգործության են մատնված եւ սա փակ շղթա է։ Համատիրությունները պատճառաբանում են, որ բնակիչները գումար չեն մուծում, դրա համար իրենք չեն կարողանում աշխատել, բայց կարծում եմ սրա հիմքը միանշանակ ծառայել է նա, որ համատիրությունները երկար տարիներ ոչինչ չեն արել եւ բնակիչները հոգնել են անիմաստ գումար տալ։ Մեր խմբակցության ուշադրության կենտրոնում շարունակում են մնալ նաեւ սիզամարկերի ոչնչացման հարցը։ Քաղաքացիները կարծում եմ կիչեն, որ ընդամենը վերջերս Սաֆիա հոլի տարածքում գտնվող սիզամարկերը ոչնչացվեցին եւ մեծ կայանատեղի կառուցվեց։ Այդ հարցը դեռևս քննարկման փուլում է, որովհետեւ մեր խմբակցությունը քանի անգամ նաեւ դատախազություն է դիմել այդ խնդրով եւ սա միակ դեպքը չէ։ Վերջերս եւս մի քանի սիզամարկերի տարածքի ոչնչացման դեպքեր բացահայտեցին եւ դրանցից մեկի հետ կապված մենք դիմեցինք համայնքապետարան, որի հետ կապված մեզ պատասխան է եկել, որտեղ ասվում է, որ ինքնակամ կատարվող շինարարական աշխատանքների համար կազմվել է արձանագրություն իրավախախտում կատարող անձի նկատմամբ վարչական վարույթ հարուցելու նպատակով համաձայն ՀՀ իրավախախտումների մասին օրենքի։ Կարծում եմ այս փաստաթուղթը գալիս է ապացուցելու մի բան, որ խմբակցության հետևողական աշխատանքի շնորհիվ մենք կկարողանանք նաև քաղաքի կանաչ տարածքները փրկել եւ ինչու՞ չէ նաև առիթ օգտագործելով խնդրում եմ բնակիչներին ինքնակամ շինարարություն չսկսել ոչ միտեղ։ Խմբակցության քարտուղարի խոսքով մտահոգիչ են համայնքապատկան հիմնարկներում ղեկավար պաշտոններում տեղի ունեցող նշանակումները։ Արդեն մի քանի ամիս է Դիվճորձ երաժշտական դպրոցի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել ոլորտի հետ կապ չունեցող մեկը, ում պաշտոնում հաստատելը պիտի վաղուց հայտնվեր ավականու օրակարգում։ Այնինչ համայնքապետարանը չի շտապում խնդրին լուծում տալ եւ իրականացնել Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցության պահանջը, այն է հայտարարել մրցույթ եւ ստեղծել հավասար հնարավորություններ բոլոր մասնակցել ցանկացողների համար։ Փոխարենը լուրեր են շրջանառվում համայնքային այլ կառույցներում նոր ոչ համապատասխան կադրային նշանակումների մասին, ինչն աններելի է, առավել եւս, երբ աշխատանքը երեխաների հետ է, ինչպես օրինակ Պարարվեստի դպրոցում։ Լուսինե Սարգսյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։